Մենք խնդիր ունենք, որ նոր սերնդի դասագրքերի մի զգալի մասը, հիմնականում հումանիտար ոլորտի, ուսուցիչների համար այդքան էլ ընդունելի չի։ Եվ տեքստերը, որոնք բերվում են գաղափարաբանական իմաստով։ Այո, այո։ Եվ տեքստերը, որ չգիտեմ, ասենք, օտարազգի ինչ որ տեքստեր են հայտնվում, ընդհուպ դասագրքերից մեկում հայտնվել էր 2008 թվականին ադրբեջաներենից հայերեն թարգմանված մի տեքստ, որի հեղինակը ադրբեջանցի էր, բայց 2008-ին այդ գիրքը թարգմանվել էր հայերեն, եւ վերցրել էին այդ նյութը ինտերնետից ու դասագրքում դրել էին որպես հայ հեղինակի գործ։ Բայց պարզվում էր, որ դա ադրբեջանցու գործ է։ Հիմա այ ուսուցիչներին այս ամեն ինչը դուր չի գալիս, որ տեքստերը շատ այդպես մի տեսակ դասագրքերում արդեն Արարատի նկարն են ոմանք վախենում դնել, Արցախ անունից են վախենում։ Այս պրոցեսները գնում են եւ այդ իմաստով այսօրվա ուսուցիչները լրիվ ուրիշ բանի համար են, ուրիշ բաներ են սովորեցրել տարիներ շարունակ։